Մեր ամբողջ մենաշնորհ մեդիան լցված է աղբով արհեստական առաջացված օրակարգերով, հիմար պատմություններով, որպեսզի հրատապ խնդիրները չնկատեք և մեր ազգի ճակատագիրը այսօր որոշող հարցերը լուծեն, թույլ չտալով մեզ մասնակցել դրան, դրա համար ըստ ռուս-թուրքական պայմանագրի 8-րդ կետի հայերին պետք է մտածողներին պետք է հեռացնեն, բայց մտածողների թիվը մեծ է հայերի մեջ, ուրեմն հայերի մտածելը, մտածելու պրոցեսը պետք է մարեն և դա անում են 988 թվականից մինչ օրս։ Անում են դա Լևոն Ռոբերտ Սերժիկ Նիկոլ հարաբերականորեն ասենք 4 սերնդի բոլոր իշխանությունները, 4 իշխանությունները, օրենսդիր, գործադիր, արդարադատություն, մեդիա, որի մեջ նաև 4-րդ իշխանության մեջ մտնում են հասարակական կազմակերպությունները, այս 4 սերնդի, այս 4 իշխանությունները լծված են այդ գործի, ԿԳԲ-ն Հայաստանում ուներ 350-450 000-ի չափ գաղտնի ագենտուրա, այդ ցուցակները տարան Մոսկվա, մենք չունենք դրանք, այդ հենց այդ էստաբլիշմենտն է 4-րդ սերնդի, որտեղ որ բյուջեից հնարավոր է սնվել, հենց այդ 400 միջին, ասենք 400 000 հոգին են նստած, որոնցից մի 50 000 ուղարկել են Սփյուռք կուրացիա անելու բոլոր հայկական դրսևորումներն ու խմբերը ու դրսի մեդիան ու պլյուս կազմակերպված քրեական տարը, այն մասը, որ համագործակցում է հետները և նրանց միջոցով ամբողջ քաղաքական ամեն տեսակի անկախ միտքը, եթե չեն կարողանում մարել իրավական մեթոդներով, քաղաքական մեթոդներով, մարում են քրեական մեթոդներով։ Այսպես մոնոպոլիզացված իշխանություն 88 թվականից և մոնոպոլիզացված մեդիա։ Եվ այսօր ամենակարևոր բանը, որ կատարվել է մեր հետ, դա Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան տարածած տեքստն է, որի վրայով այսպես հպանցիկ ասվեց անցան ու թողեցին, բայց առանց նկատելու, որ մեր ազգի ճակատագիրն են խեղում հենց հիմա, ականը դրված։ Եվ ես չեմ ասում, որ սա ամերիկյան դավադրություն, ես չեմ բացառում, որ ինչ-որ անբարեխիղճ աշխատակիցների գործ է, նաև լոբիստների ու չգիտեմ, ում Օբաման էլ երեկ չէ առաջորդին ասում էր, որ անգամ չի էլ կարդում նորություններ Հայաստանի մասին, ենքան անհույս են, ընդեղ խամաճիկները բոլոր հայտնի են և այլն, Թրևոր Նոա, Օբամա հարցազրույցը գնացեք, լսեք, 2 օր առաջ կհամոզվեք ասացիս մեջ։ Իսկ ինչ է ասել այսօր տարածել ամերիկյան դեսպանատունը, սիրելիներս, տարածել է պատմություն է, որ այս տարի նշում են Վիլսոնի իրավարար վճիռը և այլն, և այլն, և այլն, բայց ամենակարևորը վերջի абзацն է, որտեղ ասում է however, այդ բառը, որ սկսում է however, այդ նշանակում է, որ այս ամեն ինչը տենց է, Վիլսոնի իրավարար վճիռն էլ կա, այդ ձեր հողն է, ամեն ինչը տենց է, ոնց որ ասում եք, բայց, however, ու բայցը ինչ է ասում, որ Վիլսոնի իրավարար վճիռը այլևս փաստորեն չի գործում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը դադարել է գոյությունը 1920 թվականին։ Այ էսա, որտեղ պիտի հայերը ուշադրություն դարձնեն, թե ինչ են ասում ես ամերիկացիք։ Ուրեմն նրանք պրեզիդենտի իրավարար վճիռը և միջազգային հանրության բանով, հանձնարարությամբ չեն կարող կասկածի տակ դնել, դա պատմականորեն ֆիքսված է, ըստ որի տարածքը մերն է և այլն, և այլն, ուրեմն պիտի կասկածի տակ դնեն մեր հանրապետության գոյությունը, պատկերացնում եք, հիմա նրանք տարածել են տեքստ, որտեղ պնդում են, որ Հայաստանի Հանրապետությունը դադարել է գոյություն ունենալ, ինչը բացարձակ սուտ է։ Հայաստանի սովետակ ռուսները և թուրքերը գրավել են այդ հանրապետությունը, ոչ, թուրքերն ու ռուսները գրավել են այդ հանրապետության մասերը, իսկ այդ հանրապետությունը փոքրացած,
Մտել է սովետական միություն որպես հանրապետություն եւ ոչ մի ակնթարթ չի դադարել։ 88 թվականին, երբ սրանք հասկանում էին, որ եթե Հայաստանը իրավը հաջորդը լինի 18 թվականին հռչակված հանրապետության, նշանակում է նաեւ տերն է, իրավա տերն է Վիլսոնի իրավարար վճռի, դրա համար այդ պահից սկսած սկսեցին հայերի ուղեղները լվանալ եւ մեջներ առաջացնել անգամ ակադեմիկոսներ, պրոֆեսորներ, դոկտորներ, որոնք ասում են առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ հանրապետություններ, առանց հասկանալու թե ինչ են անում, շատերը առանց հասկանալու թե ինչ են անում սեփական ժառանգության հետ։ Իսկ մնացածը շատ լավ հասկանում են, բայց ասեցի 400,000 չեկիստ գերոշնիկ բանի, ռուսական կայսրության, սովետական միության, RF-ի ու Ռուսաստանը ինչ ֆորմ ընդունի, դրանց ստրուկներն ու ագենտուրան մեր մեջ եւ Սփյուռքում աշխատում են, ինչպես ասեցի, մոնոպոլ մեդիայով, որտեղ են իշխանությունները 4, որն ասեցի 4-ը սերնդի, նրանք էլ իրենց մեդիան ունեն, ուրիշ ոչ ոք մեդիա չունի հայերից, միայն նրանք ունեն։ Եվ բաժանում են, դու ես կասես, դու ես կասես, դու ես կասես, դու ես կասես, ի՞նչ ա խոսում ընդդեմից Արմեն Մելիքյանը, դու այդ թեման վերցրու, դու դրա ինձ խոսա, Վահեն, ի՞նչ ա խոսում, թեման վերցրու, մեկ ա մեդիան մերն ա, այսինքն ի՞նչ թեմա էլ գա, վերցրեք, այլ ասերեք, այնպես որ հայերի բացարձակ մեծամասնության ուշադրությունն ու գլխի պարունակությունը պահեք հսկողության տակ։ Եվ առաջի հանրապետություն, երկրորդ, երրորդ, չորրորդ լվացել են ուղեղները 30 տարի հայերի, որ այս հանրապետությունը այն հանրապետությունը չի։ Ինչը ոչ միայն սխալ է պարզապես, կամ ինչ-որ մեկի քմահաճույքն է, կամ ինչ որ մեկի հավեսն է, որ ինքը լինի երկրորդ, չի, հանրապետության հիմնադիր դա չի ստացվում, հանրապետությունը հիմնադրվել է 18 թվին, ուրեմն պետք է մի հատ հնարել 91 թվի էլ հանրապետություն, որ ինքն էլ դրա հիմնադիրն է լինի ու դրան չսիրողն էլ, քանի որ չի ուզում դրա հիմնադրած հանրապետության մեջ լինի երկրորդ, երրորդ ղեկավար, այն էլ ուզում է մի հատ չորրորդ հիմնադրի, որ ինքն էլ դրա հիմնադիրն է լինի, այդ ամբիցիաներն էլ կան իհարկե, առանց հասկանալու, որ ժառանգությունն են վարի տալիս Վիլսոնյան իրավարար վճռի, դա մեր ժառանգությունն է եւ իրավունքը միջազգայինորեն։ Բայց բացի այդ ամեն ինչից, այդ պնդումը երկրորդ հանրապետություն, երրորդ, չորրորդ, դա ակադեմիական մորոնիզմ է, academical moronism, որովհետեւ այն հանրապետությունը չի դադարել ոչ մի օր, այն հանրապետությունը, այո, մտել են ռուսական զորքը, մտել է եւ այլն, բայց իշխանությունները, դաշնակցությունը պայմանագրով, ընդունումով, հանձնումով, ակտերի տակ ստորագրելով, ժամանակավոր կառավարման մեխանիզմ ստեղծելով, որտեղ այդ ղեկավար կոմիտեներում նստում էին 3 բոլշևիկ, 2 դաշնակցական, քննարկում էին, որոշում էին, կառավարում էին, ներկայացուցիչ դրոն դեռ ամիսներ, դաշնակցականները չկային, դեռ ընտեղ էր, որպեսզի հանգարց պետք լինի թուղթ ստորագրել, էս անել, այն անել, բոլորը ստորագրությունները դնի դրոն, նոր վերջում գնա եւ անգամ Թուրքիան, Ռուսաստանը եւ հարևան պետությունները, անգամ այդ սովետական արդեն Հայաստանի հետ, այն նույն Հայաստանից մնացած պայմանագրերն էին ճշգրտում ու ստորագրում սովետական տարիներին, այսինքն ոչ մի ակնթարթ չի դադարել այդ հանրապետությունը, այդտեղ փոխվել են իշխանությունները, այդտեղ ինչպես Եվրոպական միության մեջ մտել են սովետական միություն իրավագիտորեն, ոչ պարունակությամբ, իրավագիտորեն մտել են այդպես բաները, պետությունները, 15 անկախ պետություն կազմել են սովետական միությունը, այդպես էր համերային դեպս սահմանադրությունը եւ ամեն ինչը, եւ այդ երկրներն իրենց կառավարություններն ունեին, անգամ արտգործնախարարությունները եւ այլն, եւ այլն, այսինքն եթե կասկածի տակ դնենք անկախությունը, նույն կերպ կարող ենք կասկածի տակ դնել աշխարհի երկրների 90%-ի անկախությունը, որովհետև տարբեր մեխանիզմներով կախված են Միացյալ Նահանգներից, Եվրոպական Միությունից, Ռուսաստանից, Չինաստանից եւ ուրիշ ոչ մեկից։ Ուրեմն մնացածը այդպես կիսակասկածելի անկախություններ են,
թույլ անկախություններ, բայց ամեն դեպքում անկախություններ են, նույն կերպ սովետական հանրապետությունները, անկախ պետությունները էին թղթով սովետական միության մեջ։ Այդ հանրապետությունը ընտրություններով 91 թվականին փոխեց իշխանությունները, այդ հանրապետությունը հանրաքվե արեց, անկախություն հռչակեց սովետական միությունից, բայց դա նույն հանրապետությունն է։ Հետևաբար իրավահաջորդը այն 18 թվականի հանրապետության, որտեղ երբեք չի դադարել ոչ մի ակնթարթ գործել, եւ իրավատերը Վիլսոնյան իրավարար վճռով տարածքին միջազգայինորեն ճանաչված։ Ուրեմն դրա փառք Աստծո, դրա վերաբերյալ բոլոր փաստաթղթերը կան, եւ ոչ միայն արխիվներում Հայաստանի, այլ նաեւ պատճանահանած գրքերում, տարբեր տեղերում ամբողջ աշխարհում։ Եվ վտարանդի գրողները հավանաբար կան են հայտարարություն ու կուղարկեն եւ դեսպանատուն, եւ State Department, եւ ցույց կտան այդ սխալը, ինչի հիման վրա հետևություն է արված, որ արդեն մեզ ուզում են լսեցնել, որ Վիլսոնյան իրավարար վճիռը չի աշխատում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը դադարել է գոյություն ունենալ։ Ոչ, չի դադարել գոյություն ունենալ։ Եթե դադարել է, ուրեմն դադարել է նաև Ադրբեջանը գոյություն ունենալ 18 թվականի եւ Վրաստանը, բայց բոլորը ճանաչում են Վրաստանն ու Ադրբեջանը որպես իրավահաջորդ 18 թվականին նույն օրը հռչակված, նույն Կովկասյան սեյմից հռչակված հանրապետությունները ճանաչում են նրանց բանը, իրավահաջորդությունը այդ հանրապետությունների, չգիտես ինչի Հայաստանին համարում են դադարած։ Եթե այդպես է, որ նրանք իրավահաջորդն են 18 թվականի հանրապետության եւ անկախություն են հռչակել նորից սովետական միությունից, ուրեմն նույն կերպ Ղարաբաղն է, Արցախն է հռչակել, ինչու է դեպքում չեն ճանաչում Արցախի անկախությունը, Ադրբեջանի հետ հավասար հռչակել են։ Եթե դա ուրեմն 90, եթե 18-ը թվի բանը չեն, իրավահաջորդը չեն, ուրեմն ինչու չի դիտվում որպես 91-ին փլուզված սովետական միությունից անկախացած Ադրբեջանը, առավել ևս Արցախը նույն պահին նաև հրճակում է եւ այլն։ Այսինքն այստեղ լիքը խոսելիք կա, թե ով ինչպես կմեկնաբանի, ով երբ ինչ արեց եւ այլն։ Այստեղ ամենակարևորը այն է, որ հանրապետությունը ոչ մի ակնթարթ չի դադարել, եւ այս հանրապետությունը իրավահաջորդն է, ոչ միայն միջազգային տարածքի միջազգային հանրությամբ ճանաչված, այլ նաեւ այդ հանրության հանձնարարությամբ Վիլսոնի իրավարար վճռով, եւ այդ վճիռը կայացվել է եւ սահմանը գծվել է։ Այսինքն այդ ամեն ինչը կա եւ դրանից մենք չենք հրաժարվելու։ Վտարանդի գրողները կանեն իհարկե հայտարարություն մոտ ժամանակներս, բայց ես կառաջարկեի, որ դրա վերաբերյալ մտածեն դիվանագետները, գիտնականները, մտածողները, որովհետև չի սազում պետությանը, որ վտարանդի գրողները անեն, կանեն, չեն զլանա, բայց չի սազում, որ անկախ պետությունը, այսինքն անգամ այդ փաստը, որ վտարանդի գրողներն են անում, ոչ թե պետությունը, ինչ որ ենթագիտակցորեն անգամ կարող են նպաստել դրան, որ ասեն, դե հետ է էլի, որ պետությունը լներ իրավահաջորդ եւ այլն եւ այլն, հենա կասեին էլի մեզ, իսկ եթե չասեն, այսօր եւ այդ հայաստանյան իշխանությունները, ընդդիմությունը, դաշնակցությունը, սա սրբություն, սրբոսնա դաշնակցություն, անիմաստ է դաշնակցությունը, եթե սրա մասին չխոսի Հայդատը, դաշնակցությունը, Armenian Assembly-ն, համազգայինը, մյուսը, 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 դուք ո՞ մենակ հայ գրողներ հալածելու, վտարել երկրից, վտարելու, ոչնչացնելու համար չեք։ Հենց հիմի մեր ժառանգությունը խելվում է մեզից, դուք ինչով եք զբաղված, քանի օր է անցել, դելը ծպտուն դուրս չի եկել սրանցից, թե ես ինչ անում ես ամերիկյան դեսպանատունը Երևան, ես ինչ տեքստեր եմ տարածում, ոչ թե դադարել է հանրապետությունը գոյություն ունենալ, բոլորով ինչի ունեցել։ Ես ասեցի, արխիվները կան, փաստաթղթերը կան, վտարանդի գրողները հայտարարությունը չեն զլանա, կանեն, հուսով եմ
ավելի լայն շրջանակներ կանեն, դիվանագետները կանեն, իշխանությունները կանեն, և մենք կարիք չենք ունենա խառնվելու այս հարցին, և ավելի սոլիդ կերպով կանեն, և գուցե արդեն ժամանակն է, որ հենց հիմի իրավագետները, միջազգային իրավունքի մասնագետները և այլն այդ բոլոր փաստաթղթերը հավաքեն մի հատ սենց պակետ, որտեղ ցույց են տալիս, որ Հանրապետությունը երբեք ոչ մի րոպե, ոչ մի ակնթարթ, ոչ մի ակնթարթի մասնիկ չի դադարել գոյություն ունենալ ու հույս չունենաք չի դադարելու, ու եւ ուղարկեն դա ամերիկյան դեսպանատուն ու State Department, հակառակ դեպքում վտարանդի գրողները կանեն, բայց դա կթույլատնի աշխատանքը. Ես ամեն դեպքում խնդրում եմ համել ապացուցել, էլի ժողովրդին ցույց տալ, որ այդ Ռուսաստանի այդ 4-ը սերունդ իշխանություններով այդ ուղեղ լվայից դուրս ինքնուրույն մտածելու ունակություն ունեք ու հասկանում եք հարցի լրջությունը ու անկախ նրանից ումից է գալիս միտքը, դուք այդ հարցը հասկանում եք ու ձև եք տալիս, ֆորմ եք տալիս ու անում եք օֆիցիալ հայտարարություն, ուղարկում եք դեսպանատուն ու State Department, եւ ասենք եթե Վահենը բանանում, մենք վտարանդի գրողները կանեն հայտարարություն դրատակ, համոզված եմ բազում մտավորական կստորագրի դրատակ, բայց դա լավագույն ձևը չէ, պիտի անեն իշխանությունները, եւ իշխանությունները հիմա հնարավորություն ունեն ապացուցելու մեզ, որ մենք սխալվում ենք, որ սրանք են 400 000 ագենտներից են ԿԳԲ-ի ու նոր ռեկրուտեղացների, որոնց հատուկ դրել են, որ մեզ հրաժարեցնեն մեր ժառանգությունից, ասենք հիմի մեր գործիչները հերթով կարող են ցույց տալ, որ չէ, իրենք հետ չեն, Ռուսաստանի խամաճիկները չեն, կանեն համապատասխան հայտարարություն, կուղարկեն դեսպանատուն, ինչպես հարկն է, և Սփյուռքյան կազմակերպությունները վերջապես կհայտնեն, որ ներողություն են, 500 000 չեկիստի ու չեկիստի տակ կզած վեցանոցը մեր ազգը չեն, մեր ազգը 9 միլիոն 500 000-ը դուրսն ենք, չենք էլ հրաժարվում, այդ բոլոր փաստաթղթերը, անգամ եթե Հայաստան չլինի, ուրեմն մեզից գրավել է երկիրը, մեկ ա Վիլսոնի իրավարար վճռով տարածքը մերն ա, իսկ գումարած այն Հայաստանն էլ ա մերը, դա էլ մյուս թեման ա եւ այլն, բայց կարծում եմ, որ այս հարցը արդեն կբարձրանա, իսկ ինչ վերաբերում ա թե Վահեին, ձեզ ինձ ոչ ոք իմ հետ անձնական հարց չունի, ոչ ոք, ես ձեզ հայել եմ, հապտի ասեք հայում, այ իհարկե հայել եմ, բա երբ որ ինձ հայում էին, դուք գործիչներ էիք, ինչի էիք լուրը, ո՞ց է իմ մորը կհայում, դուք կլռեք, ես եմ ձեր մորը հայում, դուք էլ լսեք, թե ոնց են ձեր մորը հայում, բա կարելի է իմ մորը հայել ձերը, չէ, այդ մեկ, երկրորդ, որովհետև ձեր դրսևորումն ա սարսափելի վատ, այդ 4 ճուղերի, օրենսդիր, գործադիր, արդարադատություն և հասարակական գործունեություն ու մեդիա, ձեր դրսևորումն ա սարսափելի վատ, այնքան վատ եղել 30 տարի, որ ես ստիպված հայել եմ, համարեք դա Whiplash, ասենք դուք նայել եք այդ ամերիկյան ֆիլմը, շատեր այդ Whiplash ֆիլմը, որտեղ մարդիկ հիանում են նրանով, որ անընդհատ մարդու երեսին չրփելով վերջում այդ մարդուն բերում է ամենաբարձր մակարդակի, բոլորը հիանում են, ես այդ ֆիլմը չեմ հավանում, հիմար ֆիլմ է, բայց գաղափարը այդտեղից է, այդ Whiplash-ը չեմ հավանում, որտեվ Միացյալ Նահանգներում սպիտակները հանկարծ ջազի լավագույն օրկեստրն ունեն, երբ որ Սևերին բրդել են դուս, իրենք լավագույն են, երբ որ Մայքլ Ջեքսոնի հայրը, օրինակ, նրան ծեծում ասում էր, արա մարդ դարի, մինչև Մայքլ Ջեքսոնը լացում ասում էր, հերս ինձ ծեծել ա, որ ես այդ ծեծից վախենալով եմ դարել, սենց արտիստ, հերն էլ ասում էր, որ չդառնաս սև ես, էշ ես, մնալու ես երկրում և այլն, ամբողջ երկրով ասում էին, ինչ վատ մարդիկ են այդ սևերը, հլ երեխուն ինչ արել, բայց այդ Whiplash ֆիլմով, որ սպիտակներն են վերցրել սևերի երաշտությունը ու տես մի հատ չքնախ ֆիլմ են արել լավ բյուջետով և այլն, բոլորը հիացած են, ինչ որ է, Whiplash-ը հասկացեք, համարեք Whiplash, Whiplash ձեր եղբոր ապտակը ձեզ շարունակաբար, որպեսզի լավ դրսևորվեք, սիրիլիներս, դրսևորվեք, մեր վեճը տեսական է, անձնական, դուք իմ հետ ոչ մի խնդիր չունեք, և անգամ եթե ունեք, իմ անունն էլ մոռացեք, խնդիրը բարձրացրեք, խնդիրը հրատապ է։